Հրապոխել հույսի ամերիկուհի նկարիչ Էլեն Ֆրանկին, այսպես են վնութագրում նրա արվեստի երկրպագուները, աշխարհի ամենալարված կետերում մեծածավալ կտավներ ստեղծող արվեստագետն արդեն մի քանի ամիս աշխատում է Երևանում ու ներկայացրել է Հայաստանի մասին իր պատկերացումների ու տպավորությունների արդյունքը։ Ինչպես ամենուր, այստեղ ևս Էլենին օգնել են կամավորները, որոնց նա իր աշակերտներն է համարում ու նաև նրանց միջոցով ճանաչում այն երկիրը, որտեղ ապրում ու ստեղծագործում է։ Երեք ամիս այս կազմով Էլեն Ֆրանկը անուն առ անուն շնորհակալություն է հայտնում իր հայուսանողներին։ Միասին նրանք ստեղծել են խաղաղության և իմաստության քաղաք Երևանը։ Սեպտեմբերի կեսից Հայաստանում եմ, այդտեղ աշխատել եմ հիանալի մասնագետների ու երիտասարդների հետ։ Ինձ համար սա ամենահարուստ և ազդեցիկ փորձառությունն է, որ երբևէ ունեցել եմ։ Գիտնական նկարիչ, բանասեր, գրող դոկտոր Էլեն Ֆրանկը խաղաղության քաղաքներ շարքը սկսեց ստեղծել 10 տարի առաջ Երուսաղեմ այցելությունից հետո։ Այն ժամանակ նա չսիրեց այդ քաղաքը, հետո հասկացավ պատճառը պատերազմական անցյալներ։ Էլեն Ֆրանկը որոշեց կառուցել խաղաղ Երուսաղեմ։ Արտ պրոյեկտը հետագայում ընդգրկեց Բաղդադը, Պեկինը, Հիրոսիման, Երուսաղեմը, Քաբուլը, Լհասը, Մոնրովիան, Նյու Յորքը, Սարայևոն։ Բոլոր այդ քաղաքներում Էլեն Ֆրանկը նկատել էր վերքերով լի անցյալն ու ցանկացել արվեստի միջոցով ապակինել դրանք։ Դոկտոր Ֆրանկի խաղաղության 10-րդ քաղաքն էլ Երևանն է, որը կառուցել նրան օգնել են նաև հայ-ռուսական սլավոնական համալսարանի ուսանողները։ Ուրախ եմ, որ այսօր իրականացավ այս նախաձեռնությունը, որին մասնակցեցի նաև Հայաստանի երիտասարդությունը, ուսանողությունը տարբեր գյուղերից, ոչ միայն մեր համալսարանից, նաև տարբեր այլ համալսարաններից։ Joy. Ուրախություն, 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 սեր, գիտելիքի և բարեսրտության։ Ահա թե ինչ եմ բացահայտել հայ ժողովրդի հոգում։ Ուզում եմ, որ ամբողջ աշխարհը ճանաչի այս գեղեցիկ և զորեղ մշակույթը։ Ահա ինչու այս կտավի անվանումը Երևան՝ ճանաչել իմաստություն։ Նա նկարում է յուրահատուկ տեխնիկայով Երևանի մոնումենտալ կտավը։ Դոկտոր Ֆրանկը ստեղծել է կտորից, ոսկուց, տուֆից, տեմպերայից և կավից։ Նրա խաղաղության քաղաքներից ամենաոսկյան հայկական նկարն է։ Ոսկին արտացոլում է բարությունն ու գեղեցկությունը, այն բարձրարժեք մետաղ է, և ես ուզում էի, որ աշխարհը հենց այդպիսին ճանաչի Հայաստանը։ Երևան ճանաչել զիմաստություն կտավը մինչև ապրիլ կցուցադրվի ազգային պատկերասրահում։ Այնուհետև Էլեն Ֆրանկի խաղաղության բոլոր քաղաքները կտեղափոխվեն Երևան, կկայանա շարքի ամբողջական ցուցադրությունը։ Անի Հակոբյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։ Հարսանիք ֆուտբոլի աշխարհում ամուսնացել է Հայաստանի ազգային հավաքականի և Մոսկվայի Սպարտակի կիսապաշտպան Արազոզ Բիլիսը 25